բոլորին, ձեզ հետ Նիլան է։ Այսօրվա իմ բաղադրատոմսը ամերիկյան խոհանոցից է։ Պատրաստելու ենք ամերիկական փանկեյքներ։ Փանկեյք պատրաստելու համար մեզ անհրաժեշտ են հետևյալ բաղադրիչները։ Ձու, ես նախապես առանձնացրել եմ դեղնուցները սպիտակուցներից։ Մեզ անհրաժեշտ է շաքարավազ, կաթ, ալյուր, հալեցրած կարակ, կիտրոնի հյութ, նարինջի կեղև, փխրեցուցիչ և վանիլային շաքար։ Այս բաղադրատոմսի համար խորհուրդ եմ տալիս կաթը վերցնել սենյակային ջերմաստիճանի և կարակը պետք է լինի անպայման հալեցրած, բայց արդեն սառչած վիճակում։ Սկզբից սպիտակուցները դնում ենք մի կողմ, սրանք մեզ ավելի ուշ պետք կգան։ Վերցնում ենք դեղնուցները, մի քիչ հարում ենք։ Պետք է, որ դեղնուցները մի քիչ փրփրեն։ Ավելացնում ենք հալեցրած կարակը, նորից հարում ենք մի քիչ։ Այս զանգվածին ավելացնում ենք կաթը։ Նախապես մաղած ալյուրին ավելացնում ենք 1 թեյ գդալ փխրեցուցիչ։ Լավ խառնում ենք։ Ալյուրն ավելացնում ենք կաթնային զանգվածին։ Մեզ մոտ պետք է ստացվի մի հատ զանգված առանց գնդիկների։ Ինձ մոտ այսպիսի մի հատ զանգված ստացվեց առանց գնդիկների։ Հիմա հարում ենք սպիտակուցները, որպեսզի ձեր մոտ լավ բեզ է ստացվի, ամանը, որի մեջ հարում եք սպիտակուցները և հարիչի թատիկները պետք է լինեն շատ մաքուր և չոր։ Սկզբից սկսում ենք փոքր արագության տակ, հետո քիչ-քիչ ավելացնենք արագությունը, մինչև որ ստացվի սպիտակ փրփուր, հետո նոր կսկսենք ավելացնել շաքարավազը։ Սպիտակուցները լավ փրփրեցին, հիմա արդեն կավելացնենք շաքարավազը և շաքարային վանիլինը։ Սկզբից կավելացնեմ վանիլինը և կավելացնեմ շաքարավազից քիչ-քիչ։ Ավելացնում եմ մնացած շաքարավազը և միանգամից ավելացնում եմ կիտրոնի հյութը։ Հարում եմ, մեզ մոտ պետք է ստացվի պինդ բեզե և փայլում։ Ինձ մոտ այսպիսի շատ փայլում բեզե ստացվեց, վերջում կավելացնենք նարինջի կեղևը։ Եվ կհարենք մոտավորապես 1 րոպե։ Նարինջի քերուկը կարող եք ավելացնել ըստ ցանկության, եթե չեք ուզում մի ավելացրեք։ Երևի տեսախցիկը ճիշտ գույները չի փոխանցում, բայց ստացվել է շատ նուրբ նարնջագույն, բաց նարնջագույն երանգ է ստացել։ Հարիչը մեզ այլևս պետք չի։ Հիմա միացնելու ենք մեր 2 զանգվածները։ Այս ալյուրով զանգվածին ավելացնում ենք բեզեն։ Ավելացնում ենք վերջին բեզեն, խառնում ենք շատ զգույշ, որպեսզի մեր խմորը չնստի, մեծ խորհուրդ եմ տալիս ավելացնեք անպայման նարինջի քերուկ, խմորը արտակարգ համ ունի և հոտ։ Փանկեյքների խմորն արդեն պատրաստ է։ Այս խմորը երկար սպասել չի սիրում, հենց պատրաստեցիք, արդեն միանգամից կարող եք տապակել։ Փանկեյքները տապակում ենք նախապես լավ տաքացրած տապակի վրա, բայց շատ մարմանդ կրակին։ Ես ցույց եմ տալիս, որ տեսնեք ինձ մոտ ինչպիսին է կրակը։ Ես տապակը չեմ յուղել, եթե դուք վստահ չեք ձեր տապակի որակին, ապա կարող եք մի քիչ յուղել առաջին փանկեյքը տապակելու ժամանակ։ Հիմա լցնում ենք տապակի մեջ, բայց չենք շարժում, լցնում ենք մի դիրքով, խմորը ինքը կծորա և կգտնի իր դիրքը։ Հիմա երբ խմորը մի քիչ կսկսի կողքերից չորանալ, շատ քիչ, և կարաճանան այսպիսի փոքր մանր պղպջակներ, արդեն ժամանակն է դարձնելու, բայց խմորը վրայից թաց է, չի չորանալու։ Չպետք է սպասեք, որ խմորը վրայից չորանա, նոր շուրտակ։ Հիմա նայեք, իմ խմորը դեռ
վրայից թաց է, բայց կողքերից արդեն մի քիչ, այսպես ասենք, չորացել է։ Հիմա մի անգամից դարձնում ենք։ Եթե այս կողքերը մի քիչ դուրս են գալիս, կարող եք այսպես հավաքել։ Գեղեցիկ տեսք ունենալու համար։ Անպայման պետք է տապակեք մարմանդ կրակի վրա, որպեսզի փանկեկները հասցնեն եփել։ Մեր առաջին փանկեկն արդեն պատրաստ է, շուր եմ տալիս, որ տեսնեք, որ երկու կողմից էլ շատ գեղեցիկ վարդագույն երանգ է ստացել։ Հանում ենք։ Խորհուրդ եմ տալիս պատրաստ փանկեկները չշարել իրար վրա, քանի դեռ նրանք լավ չեն սառչել, որովհետև ծանրության տակ կարող են ներքևի փանկեկները կորցնել իրենց տեսքը։ Շարունակում ենք տապակել։ Հիմա նորից եմ ցույց տալիս, խմորն արդեն բոլորից մի քիչ չորանալու պես է արդեն, բայց վրայից դեռ լրիվ հում է, թաց է։ Վերցնում ենք եւ միանգամից արագությամբ շրջում ենք։ Պանկեկներն արդեն պաղել են, ես այսպես եմ զարդարել հալածրած շոկոլադով եւ սառեցրած հատապտուղներով։ Խորհուրդ եմ տալիս անպայման պանկեկները մատուցեք թթվաշ հատապտուղներով, շատ համեղ կլինի։ Բաղադրատոմսի մեջ ես շատ քիչ շաքար եմ ավելացրել, եթե դուք քաղցրասեր եք, ապա կարող եք շաքարավազի քանակը մի քիչ ավելացնել։ Ինձ թվում է դրա կարիքը չկա, քանի որ փանկեկները մատուցում են քաղցր օշարակներով տարբեր ձևի, կամ մեղրով, կամ խտացրած կաթով, ինձ թվում է շաքարի պակաս այդ ձևով կլրացնեք։ Հիմա մի հատը կկտրեմ եւ ցույց կտամ, թե ինչպիսին է ստացվել փանկեկը մեջտեղում։ Փանկեկներն այսպիսին են ստացվել մեջտեղում, շատ փափուկ, շատ բուրավետ։ Խորհուրդ եմ տալիս անպայման ավելացրեք նարնջի քերուկ, շատ համեղ բույր է տալիս։ Այսպիսին էր իմ այսօրվա բաղադրատոմսը, հուսով եմ հավանեցիք, եթե հավանեցիք, ապա լայքեք, գրեք կոմենտներ, սիրով կպատասխանեմ ձեր կոմենտներին։ Բաժանորդագրվեք իմ նորաստեղծ հայկական ալիքին եւ մենք միասին կպատրաստենք շատ ու շատ համեղ բաղադրատոմսեր հայկական եւ արտասահմանյան խոհանոցից։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։